Մայակ թաղամասի 9-րդ շենքը, իր բակում գտնվում է դիտահոր, ամսի 8-ից խցանված է, մի անգամ եկել է փորձել են բացեն, չեն կարողացել, արդեն դա եղել է անցած չորեքշաբթի օրը։ Սկզբից էս մի դիտահորն էր, հետո վերևից արդեն վերևից հնա տեսնում եք, չգնանք մոտիկ, վերևից այնտեղ էլ դիտահոր կա, այնտեղ էլ ա խցանված, նայեք շենքի դիրքը, դիմացը մանկապարտեզն է, երեխեքը խաղում են ստեղ, հենց ստեղ էլ դիտահորը, խնդրեմ, խցանված, ու այսպես գնում է այս երկու շենքի հետնամասով, խնդրեմ, գնում է մինչև վերջ, այնտեղ ինչ որ տեղ կա, լցվում գնում է, ջրատարին, ընդհանուր ջրատարին է միանում ու գնում։ Նայեք, շենքն է, գարշահոտությունը տիրել է, ինչ անենք, դիմել ենք քաղաքապետարան, թեժգիզ, ամեն ինչ արել ենք, որ պատասխան չկա։